ֆրազոն ենք արի շփվենք, այդ բանը մեր CEO-ն ավելի շատ սիրում օգտագործել, գրում արի շփվենք, արդեն բոլորը գիտեն, որ ինչ որ լուսխոսակցություն ալինել։ Մտքում դնել ասել ես բիզնես եմ ուզում սկսել, դա քիչ է, պետք է իմանաս ինչ ես ուզում անես։ Եթե ինչ որ բան ունեն, որ հավատում են, գիշերը քնելուց մտածում ես դրա մասին, որ սենց բան անենք, ինչ որ մի բան կփոխենք մարդկանց կյանքում, պետք է դա հաստատ անել, գոնե նրա համար, որպեսզի հասկանաս դու ճիշտ ես, թե սխալ։ Ամենը սկսվեց 12 տարի առաջ, եւ ես եւ գործընկերս զգացինք, որ կարող ենք մեր հմտությունները օգտագործենք, զարգացնենք տարբեր բիզնեսներին։ Մեր առաջի օֆիսը տարօրինակ չթվա ընկերոջս մեքենան էր, 09-ը, որի դռները տենց լավ չէր փակվում, որի մեջ շատ կարևոր որոշումներ են կայացրել, ու այդպես սկսվեց մեր գործունեությունը։ Տարբեր երկրներում կլիենտներ գտանք, բոլորը արդեն մեկը մյուսի միջոցով արդեն սկսեցին ծանոթանալ ու դրանց աշխարհագրությունը մեծացավ։ Երբ որ դու տեսնում ես, որ քո գործընկերը քո տրամադրած ծառայության միջոցով ինչ-որ հաջողություններ է գրանցում, դա մեզ շատ ուրախացնում է, ու մենք աշխատում ենք բոլոր կլիենտներին այնպես անել, որպեսզի մեր տված ծառայությունների միջոցով իրենց բիզնեսը զարգանա, որը որ հակարդարձ ուժով նաև մեզ է զարգացնում։ Բիզնես հաջողության գաղտնիքները դա թիմն է, ում հետ որ գնում ես առաջ, ճանապարհ ես գնում։ Մինեկո բանկի թիմի հետ շատ երկար ճանապարհ ենք անցել, շատ հետաքրքիր կրեատիվ մոտեցումը մարդիկ են այնտեղ աշխատում։ Սկսել ենք երևի 10 տարի առաջ համագործակցել, այն ժամանակ Հայաստանում ինտերնետի վիճակը շատ թույլ էր, բավականին խնդիրներ կային։ Փորձեցինք Ինեկոբանկի հետ մի փոքրիկ պրոյեկտ անել, որով օգնենք իրենց հաճախորդներին մի քիչ թեթևացնել իրենց գործը, բանկ չհաճախել, ու ստացվեց այդ պրոյեկտներ մեզ լիքը գիտելիք են տվել նաև հասկանալ մարդիկ ինչ են ուզում, ընդհանուր շուկայում ինչ է կատարվում, ու Հայաստանում ընդհանրապես մարդիկ այդ բանկային ոլորտին ոնց է վերաբերվում, ինչի կարիք ունեն, այդ տիպի բաներից շատ մեծ օգուտներ են քաղել։ Մեր մեծերը փոքրերին միշտ ասում են՝ մեր ժամանակ վատ էր սպան, հիմա մենք որ 10-15 տարի առաջ կավացել ենք բիզնես սկսել առանց որևէ գումար ինտերնետ ունենալու, հաստատ հիմա ցանկացողների 99% կարող են սկսել։ Դեպքեր ա եղել, որ սխալվել ենք, այդ սխալի հիմա վրա այնքան նոր բան ենք սովորել, որ ուրիշ բիզնես են կառուցել այդ սխալը հասկանալով։ Պետք է աշխատել, լավ թիմակիցներ ունենալ, գնալ առաջ։